Ընթացիկ տարվա փետրվարի 1-ի նիստում կենտրոնական բանկի խորհուրդը որոշել է բարձրացնել վերաֆինանսավորման տոկոսադրույքը 0.25%-ային կետով, սահմանելով 8%. 2021-ի դեկտեմբերին 12-ամսյա գնաճը նվազել է և կազմել 7.7%. 12-ամսյա բնականոն գնաճը նվազել է կենտրոնական բանկի կանխատեսումներին համահունչ և կազմել 7.3%. Կենտրոնական բանկի նախագահ Մարտին Գալստյանի խոսքով գնաճն ունի երկու պատճառ. մեկը արտաքին շուկաների ազդեցությունն է, մյուսը սեզոնային բաղադրիչը։ Ակնկալել, որ այս տարվա ընթացքում գնաճը սննդամթերքի մասով կկրկնի 2021-ի վարկագիծը, կարծում եմ մեր բազային սցենարով այդպես չի, մենք ակնկալում ենք, որ սննդամթերքի կները ավելի նվազ տեմպերով են աճելու։ Իսկ ինչ ազդեցություն կունենան ջրի, էլեկտրաէներգիայի սակագների բարձրացումը և գազի սակագնի հնարավոր աճը, Գալստյանը նկատում է, իրենք դա նկատի ունեցել են։ Մենք արդեն հաշվարկել ենք ջրի և էլեկտրոէներգիայի գների փոփոխության արդյունքում ակնկալվող գնաճը, մեր գնահատականների համաձայն այն տարեկան կտրվածքով կկազմի 0.6%, շուրջ։ Կա նաև որոշակի երկրորդային էֆեկտների ազդեցություն էլեկտրոէներգիայի հետ կապված, իսկ ընդհանուր, քանի որ գազինը մի քիչ անորոշ է այնտեղ ինչ տեղի կունենա, ենթադրությունների սցենարային վերլուծության արդյունքում ընդհանուր գնաճը, որը վերաբերում է կարգավորվող գներին, մենք գնահատում ենք, որ կլինի շուրջ 1-ից 1.5%-ի շրջանակներում տարեկան կտրվածքով։ Գալստյանն ակնկալում է տարեվերջին մոտենալ գնաճի կարգավորման նպատակային թիրախին։ Այս պահին կանխատեսումների համաձայն խոսքը 5-ից 5.5%-ի մասին է։ Կենտրոնական բանկի խորհրդի գնահատմամբ աշխարհաքաղաքական զարգացումներով պայմանավորված մակրոտնտեսական հեռանկարների հետ կապված անորոշությունը դեռևս բարձր է։ Իսկ վերջում թուրքական ծագման ապրանքների ներկրման արգելքի հանման տարածաշրջանային անկայունության և արևմուտքի կողմից Ռուսաստանի նկատմամբ հնարավոր պատճառմիջոցների կիրառման մասին։ Թուրքական ապրանքների հետ կապված ես ձեզ կներկայացնեմ մեր դատողություններն ու մեր վերլուծության արդյունքները, երբ որ ամբարգոն դրվում էր ու խոսք կար, որ ամբարգոյի դնելը որոշակի գնաճային ազդեցություն է իր հետ բերելու, մենք որոշեցինք որոշակի ուսումնասիրություն անել ու մեր գնահատականներով այդ ազդեցությունը այդքան էլ մեծ չէր լինելու գնաճի վրա։ Ենթադրաբար հակառակ պրոցեսի տեղի ունենալու պարագայում եւս մեր ակնկալիքով ինքը էական ազդեցություն չի ունենալու նաեւ հակառակ ուղղությամբ։ Ամենաանցանկալի բանը, որ 2022 թվականին կարող է տեղի ունենալ, ամենաանցանկալիներից մեկը հենց այդ աշխարհաքաղաքական դեպքերի մեր համար ոչ բարենպաստ զարգացումն է, այսինքն պատերազմական սցենար, որի արդյունքում արևմուտքի կողմից Ռուսաստանի նկատմամբ կիրառվեն որոշակի սանկցիաներ, բնականաբար ազդեցության մակարդակն ու չափը մեր տնտեսության վրա կախված կլինի, թե ինչ տիպի սանկցիաներ են կիրառվելու Ռուսաստանի վրա։ Եթե դա պայմանավորված լինի ու սահմանափակվի միայն անհատների նկատմամբ սանկցիաներով, դա մի պատմություն կլինի, եթե սանկցիաները ներառեն նաև ֆինանսական հատվածը, Nord Stream-ի հետ երկրու գազամուղի, նավթամուղի դադարացումը եւ այլն, եթե այդ խնդիրները եթե բան լինեն, իհայտ կան, բնականաբար Ռուսաստանում տեղի կունենա ամենայն հավանականությամբ ազգային արժույթի արժեզրկում, որի արդյունքում մենք մեր մրցունակությունը որոշակիորեն կկորցնենք Ռուսաստանի տնտեսության հանդեպ, այդ հլա ամենաթեթև բաներն եմ ասում, ֆինանսական հատվածից եկող ռիսկերը շատ ավելի մեծ են, որտեղ մեր հարաբերությունները սպասարկվում են նաև ռուսական բանկերի միջոցով, հա, արդյոք այդ ռուսական բանկերին որոշակի սահմանափակումներ դնելը նաև անդրադառնալու է Հայաստանին, հայելային սահմանափակումներ դնելով թե ոչ, սցենարներ են, որոնք որ այս բայդրությամբ որոշակի անորոշություն են իրենց մեջ պարունակում, չնայած հրապարակված կա, Վաշինգտոն Պոստում դրեցին այս արեց, բայց ամեն դեպքում պետք է սպասել, հասկանալ։ Ես սակայն հույս ունեմ, որ էսկալացիան ինչ-որ պահի կդադարի ու մենք ինչ-որ չափով կգնանք դեէսկալացիա, այլ ոչ թե ավելացման։